Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, փաստորեն մեր բյուջեի եկամուտները 2014 և 2015 թվականների համեմատությամբ նվազել են մոտավորապես 8 միլիարդ դրամի չափով, բայց տեսեք շատ քննարկվեց վերջին շրջանում, օրինակ ծառայողական ավտոմեքենաների թիվը ավելանում է 2016 թվականի բյուջեով, և 2015 թվականի բյուջեի ուղերձում ես նայեցի, և 83 ծառայողական ավտոմեքենայի աճումն ենք 15 թվականի բյուջեի ուղերձում նշված թվի համեմատությամբ։ Եվ վերջերս մամուլում հրապարակում եղավ, որ հետևյալի մասին, այս 2016 թվականին Հայաստանում լինելու է 1072 ծառայողական մեքենա, մեր բյուջեն 1 միլիարդ 183 միլիոն դրամ է, իսկ Դանիայում, օրինակ, կա ըստ մամուլի հրապարակումների 23 ծառայողական ավտոմեքենա, երբ որ Դանիայի բյուջեն, ասենք, 335 միլիարդ դոլար է, ձեր մեկնաբանությունը այս իրավիճակների հետ կապված, և տեսեք դուք ասում եք, որ խնայողություններ պետք է անենք, բայց փաստորեն կառավարությունը պետական մարմինների ճոխությունների վրա շարունակում է մեծ գումարներ ծախսել, սրան հակառակ կրճատվում են կես դրույքով աշխատող գիտաշխատողների հավելավճարները, ընդ որում տարվա վերջից, տարվա կեսից, դրա մասին նույնպես մամուլում բազմիցս գրվել է, և հաջորդ հարցը հետևյալի մասին է, որ 2014 թվականին Վերահսկիչ պալատը գնահատել էր, որ 2020 թվականին Հայաստանի արտաքին պարտքի սպասարկման համար հարկավոր է լինելու 1 միլիարդ 50 միլիոն դոլար, ինչպիսին է գնահատականը, ձեր գնահատականը այսօրվա իրավիճակում, որովհետև իրավիճակը նույնպես փոխվել է։ Եվ ես մի հարց ունեմ, որը պատվիրակված է տարբեր Հայաստանի տարբեր քաղաքացիների կողմից, չնայած ես էլ անդրադարձել եմ այդ հարցին այս դահլիճում, ինձ Հայաստանի մի քանի մարզերում տարբեր գործարարներ խնդրել են այս հարցը փոխանցեմ ձեզ, ինչպես է պատահում, որ դուք լինելով ֆինանսների նախարար, որի մեջ մտնում է նաև հարկային պետական ծառայությունը, և ՀԴՄ-ների համար անհրաժեշտ թղթի ներմուծմամբ զբաղվում է ըստ մամուլի հրապարակումների և կոնկրետ փաստերի ձեր ընտանիքի հետ առնչվող ընկերություն, սա ինչ է նշանակում, և միթե սա կոռուպցիայի կամ հովանավորչության կամ այսպես ասած խմբակային կառավարման ցայտուն օրինակ չէ։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, առաջի հարցի հետ կապված ես որոշակի անդրադարձա, եթե մենք համադրվում ենք Դանիայի հետ, պետք է բոլոր պարամետրերով համադրվենք ու ճիշտ կլինի գնահատականը, թե Դանիայում ինչ իրողություն է, Դանիայում ինչ տրանսպորտային միջոցներ են, Դանիայի պետական պաշտոնյաները ինչ իրողության մեջ են։ Եթե գանք մեր իրականությանը, ես ձեր հետ համաձայնում, իհարկե բոլոր տեսակի ծախսերը պետք է կրճատենք, ես նշեցի, որ մենք արդեն մեր մոտ սկսել ենք վաղուց, կառավարությունը լետողությամբ, բնականաբար, որ կան քիչ պետական ծախսերը և պետական պաշտոնյաների վրա ծախսերը, այնքան կառավարության և տնտեսվարողների համար ինքը դրական էֆեկտիվությունը ապահովում։ Պարտքի սպասարկման հետ կապված, անկեղծ ասած, ես չգիտեմ Վերահսկիչ պալատը ինչ գնահատականներ է տվել, որ ես կարողանամ պատասխանել, որ իմանամ ինչ ասե, կիմանամ ինչ պատասխանել։ Ճիշտ, համաձայն չեմ, դրան առաջի հարցին համաձայն եմ, երկրորդին համաձայն չեմ, հիմա կամ երրորդին, բազմիցս հրապարակումներ են եղել, շատ լավա, որ առիթա, ՀԴՄ-ների թղթերի հետ կապված որևիչե առնչություն իմ ընտանիքը ես չունեմ։ Մենք առաջի ետապում, երբ որ Հսկիչ դրամարկղային մեքենաների կտրոններն ենք թողարկում, մեր համար շատ կարևոր էր, որ դրանք չկեղծվեն, և դրա համար մենք մրցույթ անցկացրեցինք, այն մարդիկ, ովքեր մասնակցեցին այդ մրցույթին, պատահականությամբ իրենք ապրում են, բնակվում են մեր շենքում, և իրենք առաջարկեցին այն մոդելը, որը մեր համար ընտրելի էր։ Հետագայում այդ դուք կարող եք խորանալ, և ես ուզում եմ անկեղծ ասեմ, նաև հաշվարկներ կար, որ 10 միլիոն դոլարի շահույթ ունի այդ ձեռնարկությունը, այդ ձեռնարկությունը թափանցիկ է, հետագայում մենք հրաժարվեցինք այդ կտրոններից,
Մենք երբ որ նոր սերնդի հսկիջ դրամարկային մեքենաները վերեցինք, դու գործառույթներին որ հետևեք, կտեսնեք որ բացարձակապես անձնական շա այնտեղ չի կարող հետապնդել, եւ մենք ազատական ացնենք սովորական թղթերի վրա նոր հսկիջ դրամարկային հիմա նոր հսկիջ դրամարկային մեքենաների հետ կապված էլ կա անձնական ուրեմն հոդվածներ, թե այդ մեր բիզնեսն է, մենք նման մանր բիզնեսներով պարոնի Փաշինյան հավատացեք գայթակղություն չունենք զբաղվել, ինքը շատ մանր բիզնես է, որ դուք, ես ձեզ հնարություն կընձեռնեմ, գոնե դուք ծանոթանաք, թե ինչքան եկամուտներ շահույթ ունեն, ձեր հարցերի բոլոր պատասխանները կսպառվի։ Շնորհակալ եմ։ Արձագանքի համար Միկոլ Փաշինյան։ Հա, պաստորեն սենց հասկացանք, մեր կառավարության անդամները մենակ գրուպնի բիզնեսներով են զբաղվում։ Գոնե մանրով մեզ մի մեղադրեք, խոշտորով մեղադրեք։ Գոնե, գիտեք, դուք ասում եք, որ պատահական այդ շենքումա, նույն շենքումա գրանցվել, բայց ըստ մամուլի հրապարակումների պատահական գրանցվել այն նույն բնակարանում, ինչ բնակարանում գրանցված է Յուքոմ ընկերությունը, որի առնչությունը ձեր ընտանիքի հետ գոնե հրապարակայինորեն հավաստված է։ Ինչ վերաբերվում է Դանիայի հետ, ասում եք պարամետրերը համեմատենք, համեմատենք, արդեն համեմատեցի, Դանիայի պետական բյուջեն 335 միլիարդ է, Հայաստանի պետական բյուջեն 243 միլիարդ տարբեր գնահատականներով, մեր մոտ 1072 ծառայողական մեքենա կա, իսկ այնտեղ 23 ծառայողական մեքենա կա, բայց ես արդեն հասկանում եմ, որ այս 23 թիվն էլ շատ մանր թիվ է ձեզ համար, ձեզ խոշոր մասշտաբներ են պետք եւ պետք է ծառայողական մեքենաների թիվը հասնել 2000-ի, որ ամեն մեկիդ մի 400 հասնի։ Ես նշեմ, որ տարանջատ ենք, ուրեմն այդ երիտասարդը, փակակ ձերը բացեմ, որը զբաղվել է ԹԴՄ-ն կտրոններով, ինքը այն երիտասարդն է, որ առաջարկել է մրցույթային կարգով, առաջարկություն է մեզ ներկայացրել։ Հետագայում ինքը սկսել է նաև աշխատել համակարգի հետ, էլեկտրոնային կառավարման համակարգի և նաև այո, Յուկոմի հետ։ Այսինքն, այն ժամանակ, երբ որ ինքը զբաղվել է դրանով, դուք կարող եք փաստագրական թվերով համոզվել դրանով։ Ինչ վերաբերում է ծառայողականին, ես ասացի, որ համաձայնեմ, պետք է նայել և իհարկե համադրելի իրավիճակ ստեղծել, թե պետական պաշտոնյաները կոնկրետ ովքեր են այդ ծառայողական մեքենաները, անհրաժեշտ են, թե անհրաժեշտ չեն։ Եթե անհրաժեշտ չեն, ես օրինակը վերեցի, որ ֆինանսների նախարարությունը մենք կամաց-կամաց հետ ենք ավարտում և ծառայություն ենք ստեղծում, և այն մեքենաները, որոնք անհրաժեշտ չեն, մենք օտարում ենք գումարները պետական բյուջեի մուտքաներով։